Մեծ ակոպրային ապտա 2022 թվականի հուլիսի 1-ի 173 հրամանագրով Գևոր Գյուզելյանը նշանակվել է վճռապետ դատարանի դատավոր։ Ստանձնելով դատարանի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև ելույթ։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության ունեկներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պայելով դատական իշխանության հեղինակությունը։ Պարոն Գյուզելյան, շնորհավորում ենք։ Բարձր դատարանի դատավոր նշանակվելու կապակցությամբ ամենակարևորը մենք հույս ենք հայտնում, որ իսկապես հանուն Հայաստանի Հանրապետության որոշումը իրականացնելիս իսկ առաջնորդվեք արդարադատության։ Ձեզ հաջողություններ ենք ուղղում։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև ելույթում են դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նորմերին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Պարոն Մերիկյանյան, շնորհավորում ենք ձեզ բարձր դատարանի դատավորի պաշտոնը նշանակվելու կապակցությամբ։ Հուսով ենք, որ ձեր կայացած որոշումները, որը կայացվելու հանուն Հայաստանի Հանրապետության, իսկապես արդար կլինեն։ Շնորհավորում ենք, հաջողություններ ենք մաղթում։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև ելույթում են դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նորեկներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Պարոն Դավթյան, շնորհավորում ենք նշանակման կապակցությամբ։ Համոզված ենք, որ իրոք դուք ձեր որոշումներով հենց իրավունքի գերակայություն ապահովներից եք լինելու և նաև անձնական ուղղակի համոզված եմ, որ օրինակ եք ծառայելու ամենայն հաջողություն։ Շնորհակալություն, Պարոն Դավթյան։